Չէ, ես եղավ։ Ինչ անում են։ Անժելա։ Հապես Անժելա։ Բարի։ Շատ կներեկել ձեր հանգագին ժամանակից։ Բայց դուք Պապիկյանի հետ չէիք խոսում։ Չգոհացրեց մեզ։ Չէ, դե նախարար հետ խոսել եք, էլի։ Ինձ ինչ ասեք։ Մարդ ասում է բանը։ Կարգապահական գումարտակի։ 20 օր կարգա 20 օր գնաց նստավ եկավ նորից երեխին։ Հիմա ռոմունի կներեք արդարացության համար 20 օր նստավ եկավ։ Նախարարի պատասխանը։ Նամակել ենք գրավոր գրել ենք 10 օր առաջ։ Խոյես չեմ եկել։ Նախարին Արագածոտ են մարզից աղդոյ գյուղից եկի հասել եմ ստեղ հարցի 10 օր առաջ։ Ես էլ եմ շատ, վերջ դավոնը գիտի ինձ, ես չեմ եկել բողոքեմ կամ էսի մեջ, պարոն Փաշինյան։ Այդ երեխեն ջերմության մեջ բերել են ծառայության նորից, կարգապահականից։ Ուր այս Սախանյանը։ Լավ ծառայել, ինչ գիտեն, քննություն անցնել են, գիտեն լավ ծառայել, թե վատ ծառայել։ Տվյալները վերցրու հետո հասկանանք։ Նամակել են գրավոր, պատասխան չկա նախարարության։ Իսախանյանի մոքնական։ Շնորհակալ եմ շատ, Կնայենք, եղբայր, կնայենք նա։ Իմ օգնական համար ավելի թանկ է, քաց մնաց։ Հասկացանք, բայց կարգել եմ գործ եմ, ոչ, ես գործ եմ, լսեք, բարև։ Ձեզանից է շատ շնորհակալ ու գոհ եմ։ Եղբայր, զինվորը մեզ համար շատ թանկ է։ Բայց իրանց համար Տեսեք, չէ, տենց չի, բայց կարգապահությունը ավելի կարգապահությունը թանկ է, որ մեր զինվորները այդքան դեպքեր են չելնում, որ դեպք է ելնում, ոչ մեկ չի ասում, բայց ոնց եղավ, բան չի չտարան, ասում են ինչի չտարան կարգապահական գումարտակ, ինչի միջոցներ չձեռնարկեցին, ինչի են չարին, բայց այդ զինվորի համար է։ Ասեմ, այդ երեխեն ծառայել է Լուսակերտում 6 ամիս։ Այդ երեխեն ստացել է։ Ձեր ազգանունը ինչ է։ Իմ անունը Սահակյան Սերոբ, ես Պարոն Սահակովիտի։ հարգելիս։ Սովորական, ես չեմ եկել գործ ուզեմ, ես աշխատում եմ հարգելիս, այդ զորամասի ներսում ոչ ես գիտեմ ինչա տեղի ունեցե ոչ դու։ Ես կարամ մի բան ներկայացնեմ, երկու բան։ Իր զորամասում ինչա կատարվում։ Դե հրամանատար կա, անձնակազմ կա, բայց իմ օգնականին ասեք, հարց չեն տալիս այդ վատենիսում։ Հատուկ Երևանից